Ինչ պետք է հարցը։ Եկեղեցու եւ հենց իր անվան շուրջ նոր սկանդալի բորբոքումից մի քանի ժամ հետո Նաթան arczepiskopos Հովանեսյանը ձեռնպահ է մնում մեկնաբանել մեծիշխանական կայքերից մեկում հրապարակված ձայնագրությունը, որում իր զրույցն է վեհափառի նախկին գավազանակիր աղա Նաբեղա Երնջակյանի կարգալույզ լինելուց հետո Լևոն Երնջակյանի հետ։ Ըստ հրապարակման զրույցը 2023-ին է եղել։ Ձայնագրության մեջ կարգալույծ եղած հոգևորականը պնդում է, թե կաթողիկոսը իրեն հրահանգել է ընտանիքի հետ մասնակցել ընդդիմության ցույցերին, Նիկոլ Փաշինյանին անվանելով մեղքի խորհրդանիշ։ Կաթողիկոսը ինձ ասում է ընտանիքի անդամներին ինչի չես վերցնում գնաս միտինգ անես Նիկոլի դեմ։ Սկանդալի ամենաթեժ պահին Լևոն Երնջակյանը պատասխանում է մեր զանգին։ Ինձ հիմա հարմար չի, եթե կարելի է ավելի ուշ զանգել։ Հասկանալով, որ լրագրողի անհանգստացնում, խնդրում է ավելի ուշ զանգել, ավելի ուշ սկսում է չպատասխանել զանգերին։ Մայրաթորը հայտարարել է, թե ամենայն հայոց կաթողիկոսին վերագրվող արտահայտությունների շրջանառման նպատակն է վարկաբեկել ու թշնամանք հարուցել եկեղեցու եւ եկեղեցականների նկատմամբ։ Հեռախոսային խոսակցությունների գաղտնիության խախտումը ինքնին հանցագործություն է եւ առանձին թեմա, որին իրավապահ մարմինները պետք է համարժեք արձագանքեն։ Հոգևորականներին վերագրվող ձայնագրությունը կդառնա քննության առարկա։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, որ այն կկցվի Արագածոտնի թեմի առաջնորդի դեմ հարուցված քրեական վարույթին։ Արդեն նաև կաթողիկոսին վերագրվող ցույցերին մասնակցել հարկադրելու մեղադրանքը նույնն է, ինչ Արամ Քահանայի հանրայինի տաղավարում արած հայտարարությունը Մկրտիչ Սրբազանի մասին։ Դրանից հետո էր Դանիել Հովհաննիսյանը հանցագործության մասին հաղորդում ներկայացրել, ինչն էլ դարձել էր Մկրտիչ եպիսկոպոսի կալանավորման պատճառ։ Իրավապաշտպանների կարծիքով իշխանական քարոզչամեքենան տեղեկատվական հող է նախապատրաստում վեհափառ հայրապետի կալանավորման համար։ Սա պետք է դիտարկել որպես վեհափառ հայրապետին կալանավորելու տեղեկատվական նախապատրաստություն։ Իրավունք թերթը առավոտյան էր իր աղբյուրներին հողում անելով գրել, թե Փաշինյանը Տուշոնկա օպերացիայից ավելի դաժան սցենար է պատրաստել հոգևորականների համար, ամեն ինչ անելու է, որ նրանք դուրս գան իրար դեմ։ Արդեն ասպարեզ են գալիս ներկա ու նախկին հոգևորականներ, որոնք ինչ-ինչ անձնական հարցերով նեղացած են սրբազաններից կամ հենց կաթողիկոսից։ Ստորացումներն ու պատիժները ինչու հիմա ուշ գնացան։ Մկրտիչ Սրբազանի կալանավորումից հետո օրինակ Արամ Քահանան մեր տեսախցիկի առաջ է խոստովանել, վիրավորված է իր թեմի առաջնորդից։ Վիրավորված եք պատիժների հետ կապված։ Եթե անկեղծ այո, ոչ։ Ինչ պատիժներ են սահմանել։ Տարբեր։ Բացատրագրերը շատ ունեմ, մի ամբողջ սեղան բացատրագրեր ունեմ։ Գրավոր նկատողություններ կցված գործերից։ Գրավոր նկատողություններ, որոնք սպառնում են, որ ես փիլոնազոր կլինեմ 1 ամսով, 2 ամսով, նկատողություններ, որ արգելվում են, որ ես առհասարակ արարողակարգեր անցկացնեմ։ Եվ սա այն դեպքում ասում է, որ ինքը ներողություն է խնդրել։ Ես գնացի ներողություն խնդրեցի, տեսեք, ներողություն եմ անգամ խնդրել։ Ասում կներես, եթե սխալ եմ արել, ես ուզում եմ շարունակել իմ ծառայությունը, ոնց ասեք։ Այդ քայլին եմ գնացել։ Մարդը ասել է գնա կմտածեմ քեզ ինչ պատիժներ եմ տալի ու տվել է։ Դրանից հետո մի հատ ուտե քննելու հասկանալու բան չկա։ Անկամ փողոցում որ մեկի ոտքին կանգնես, որ ասում եք կներես, ասում եք ոչինչ։ Չի ասում Արամ Քահանան, թե ինչից է առաջացել իր ու Սրբազանի վեճը։ Չի կարևորում նաև այն, որ հակաեկեղեցական արշավի պիկին է քնչական գնացել Սրբազանի գործով ցուցմունք տալու։ Արևի մայր մտնելուց հետո Տերարամը գնաց քնչական, թե մինչև լույսը բացվելու։ Թե ով, ում եւ քանի անգամ կուրանա մինչև ակաղաղի կանչելը հայտնի է միայն Աստծուն։ Լարա Արաքելյան, Էդգար Ղուշյան, Աշոտ Մնոյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։